բարև ձեզ։ Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Հարցազրույց Արեմեդյան Հայաստանի Հանրապետության պատգամավոր Սիմոն Դարոնյանի հետ։ Հայկական կողմը կշարունակ է պահպանել հրադադարի ռեժիմը։ Փաշինյան. Ալիևն ունի մոտ 7000 սպանված, կորսնցուցած ծրագրատեխնիկայի 80%-ը, ավիացիայի 90%-ը, բայց չի կարողացած հաղթել Արցախին։ Լապշին. Ռուսաստանը թույլ չի դարձնի Լեռնային Ղարաբաղի հակամարտության ռազմական լուծում։ Լավրով. Սուրյո մեջ տեղի ունեցել է Արցախի աջակցության մեծածավալ ակցիա։ Խարպերտի մեջ գտնվող հռոմեական ժամանակաշրջանի քերեսմանաթումը ուշադրություն գրավե։ Հայկական մշակույթը անտես եկերը որպես բարդ համակարգ, որը մշտապես գտնվեր է դարբեր ժողովուրդներով փոխհաստեցությունները ոլորտին, բայց սպահբաներ է իր ինքնադիպությունը։ Խնամքով պահպանելով ու հարստացնելով սեփականը հայ ժողովրդի իրարժանի ավանդը ներդրել է երկրաքունթի ժողովուրդներու ընդհանուր մշակույթային քանցարանին մեջ։ Արեմեդյան Հայաստանի Հանրապետության պատգամավոր քաղաքագետ, քաղաքական խորհրդադու Սիմոն Դարոնյանը խոսեր Արեմեդյան Հայաստանի մշակույթի մասին։ Հարցազրույցի ընթացքին նա անդրադարձել է Արեմեդյան Հայաստանի մեջ ապրող հայերու կողմը իրենց մշակույթի պահպանման ու զարգացման ուղիներուն քեմալիստական թուրքական բռնաճնշումներու դակ։ Ան նաև խոսեր Արեմեդյան Հայաստանի մեջ ապրող երիտասարդներու մեջ հայաբահբան արժեքներ սերմանալու կարևորության մասին։ Զրույցը եզրափակվեր Արեմեդյան Հայաստանի մեջ մշակութային վիճակի վերաբերյալ քննարկումով։ Հարցազրույցը ամբողջությամբ կարող եք դիտել մեր YouTube յանալիքով։ Հայկական կողմը կշարունակ է խստորեն պահպանել հրադադարի ռեժիմը, այս մասին հայտարարել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ամերիկա Միացյալ Նահանգներու մեջ ձեռք բերված պայմանավորվածության համաձայն ժամը 8-ին հրադադարի ռեժիմի ուժի մեջ մտնելու առնչությամբ Հայաստանի Հանրապետության վարչապետը հոկտեմբերի 26-ի վաղար ավոդյան ընդգծեր էր։ Ինչպես և համաձայնության եկած է 3 Ոշինգթոնի մեջ ԱՄՆ միջնորդությամբ, հայկական կողմը ժամը 8-ին լիարժեք կպահպանի հրադադարի ռեժիմը։ Ադրբեջանական կողմը գոպտորեն խախտելով Ամերիկա Միացյալ Նահանգներու մեջ ձեռք բերված հումանիտար հրադադարի մասին պայմանավորվածությունը ժամը 8:45-ի սահմաններուն հրեդանային գրակ բարեր Արցախի Հիսուսարևելյան մարտական թիրքերի ուղությամբ։ Հերթական խախտումը կրանցվեց ժամը 9:10-ի սահմաններուն։ Հակարագորդը տիրախավորել է հարավարևելյան ուղությամբ թիրքերը արձակելով 5 հրեդանային արկ։ Ադրբեջանը դալով մոտ 7000 սպաննված, զրկվելով թանկերով ու զրահտեխնիկայի 80%-ն, ավիացիայի 90%-ն եւ բոլոր իր անօթաչու սարքերու մոտ 60%-ն, այդպես էլ չի կարողացած գրավել 120000 բնակչություն ունեցող հանրապետությունը։ Այս մասին Facebook-ի իրաչին քրած է բլոգեր լրագրող Ալեքսանդր Լապշինը։ Ան մասնավորապես նշեր է. Բացախբյուրներ են այսօր արդեն ակնհայտ է, որ ադրբեջանական զորքերը կարողացած են ներթափանցել Լեռնային Ղարաբաղի խորքը միայն հարավին, Արաքսի հովիտի շրջանին։ Այնտեղ դեղանկը հարթավայրային է, որտեղ Ադրբեջանը կարողացել է ամբողջովին օգտագործել Գենթանի ուժի և տեխնիկայի 4 անգամ ավելի ելնելու իր առավելությունը։ Ինչպես եւս կենթաթրվերանով ամեն ինչ կանգարած է, քանի որ Լեռներուն, որտեղ չեն կարող գործել թանգերը, սահմանապակ է հերեդանին եւ քիչ արդյունավետ են ԱԹՍ-ները, ադրբեջանցիները լրվեր են։ Մոսկվան թեմելեր նային Ղարաբաղի մեջ ռազմական լուծմանը եւ կոչկնե բոլոր արդակին խաղացողներուն ցերն բահմանալ ռազմական սցենարներեն։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի արդակին գործոստ նախարար Սերգեյ Լավրովը։ Չենք ཐակցներ, որ չենք պաշտպանել այդ խնդիրի ռազմական լուծման հնարավորության եւ թույլատրելիության մասին թիրքորոշումը։ Դիդարգելով երկու ժողովուրդներուն եւ հայ եւ ադրբեջանցի ժողովուրդներուն որպես բարեկամական եւ եղբայրական, մենք չենք կարող գիսել նման ցկտումները, հայտարարել է Լավրովը Աթենքի եւ Մակեդոնական նորություններու գործակալությանը դված հարցազրույցին։ Գահաղորդ է Ռիա Նովոստին։ Անհիշեցուցած է, որ բացառապես քաղաքական ղարկավորման օկտին հստակ արդահայտվեր են Ռուսաստանի, ԱՄՆ-ի և Ֆրանսիայի նախագահները որպես ԵԱՀԳ Մինսկի խմբի համանախագահ ղեկավարներ։ Գոչ կնենք բոլոր արդակին խաղացողներուն կատարել ամեն ինչ թույլ չտալու ռազմական սցենարի հետագա դարաձումը, սարեցնելու գողմերու հույզերը, ակտիվացնելու խաղակորձընթացի վերակորձարկման համար պայմաններու ստեղծման աշխատանքը, ասել է Սերգեյ Լավրովը։ Սուրյո մեջ տեղի ունեցել է Արցախի աջակցության լայնածավալ ակցիա, որ Գոնզո նախագիծի արաբական դեպարտամենտի նկարահանած կադրերուն մեջ Հալեբ քաղաքն ու անոր բնակիչներն են, որոնք հավաքվել են համերաշխություն հայտնելու Արցախի ժողովրդին եւ միջազգային ահապեգության թեմանոր պայքարին։ Արեմեդյան Հայաստանի Խարպերտն անկի մաստար Լերան վրա գտնվող թումբը 2017 թվականին պաշտոնապես քրանցված եւ վերցված է պաշտպանության տակ։ Եփրատ Քեդիավազանի նախալեռնային հատվածին գտնվող թամբարանա թումբը ունի 20 մետր բարձրություն եւ 50 մետր դրամակից, որը վրա թոնաներով քարակույտ չարված է։ Թամբարանա թմբի վրա արգա են բազմաթիվ անօրինական փորվածքներ եւ փոսեր, որոնք կդարված են քանց որոնողներու ցերքով։ Հին ժամանակներուն նման թմբերը կպատրաստվեին ազնվական ծակումով մարդկանց համար։ Հետազոտության արդյունքին թմբի արևելյան հատվածին գտնվող լեռնակակաթին նոր հայտնաբերել
ներված ամրոցի ավերակները կթվակրվին հռոմեական ժամանակաշրջանին։ Բնական պատճառներով ամրոցի հիմնական կառույցը ավիրված է գարել եդեսնել միայն հիմքի մնացորդները։ Ցավոք ամրոցը հասել է ոչնչացման եզրին։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք Սահակ Սահակյանի կատարողությամբ «Զարգիր» նշտե «Զարգիր» ստեղծագործությունը։ Հաստատուն ենք կանգնած մայր հողի վրա, մենգավոր դավերից մենք չենք երրա, ամեն կողմից հայոց տղերքն են եկել, ուխտել են կռվելով հայրենին փրկել, Զարգիր նշտե Զարգիր մեր հոգու ասպետ, Տար մեզ դեպի լույսը մեր քաջ սպարապետ, Զարգիր նշտե Զարգիր ոսկի պահապան, մեզ է հասել հիմա Զարգաց սրբազան։ Տեսահոլովակյան փողջական դարբերակը ներկայացված է Արիոմեդիան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայթ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։